Հայերը քաղաքում մոտ 2000 էին կազմում 80-ական թվականներին եւ 1988 թվականին Արցախյան շարժման այդ մեկնարկից հետո խորհրդային իշխանությունները որոշեցին վերջնականապես հայաթափել Շուշին եւ այն վերածել իրենց համար հիմնական հենակետի Արցախում, որովհետեւ հենց այստեղ էր Արցախի բոլոր բնակարարի համատության մեջ ամենամեծաթիվ ադրբեջանական բնակչությունը այդ ժամանակ կենտրոնացած։ Եվ ցավալիորեն քաղաքի հայ բնակչությունը այստեղից բռնի տեղահանվում է եւ հենց այս պայմաններում է որ 89 թվականի մարտահամարի այն կեղծ տվյալները կան, որ իբր հայեր այստեղ չեն ապրել կամ շատ քիչ են ապրել։ Եվ բնականաբար մենք պետք է այստեղ շեշտենք, որ 1992 թվականի մայիսի 8-ի այդ հերոսական գործողություններից հետո Շուշի ազատագրումից հետո հայ բնակչությունը սկսել է վերադառնալ քաղաք եւ վերադարձից հետո Շուշիի բնակչության մեջ հայերը բնականաբար բացարձակ մեծամասնություն են կազմել եւ օրինակ 2015 թվականի Արցախի մարտահամարով այստեղ 4100-ից ավելի մշտական բնակչություն կար։ Իսկ 20 թվականի ռազմական գործողությունների նախօրյակին հուլիսի 1-ի դրությամբ 4300 մշտական բնակչություն։ Ընդ որում այստեղ հաշվառում ունեցողների թվականակը, այսինքն նաեւ արտերկրում գտնվող մեր հայրենակիցները, որ այստեղ անշարժ գույք ունեին, հաշվառված էին եւ փաստորեն իրենք կարող էին եւ վերադառնալ սեփական հայրենի հող, նրանց թվականակը հասնում էր մոտ 6000-ի։ Հետեւաբար մեզ համար ելակետային տվյալներ պետք է լինեն հենց այս տվյալները, այլ ոչ թե ադրբեջանական քարոզչության այն տվյալները, թե Շուշիում հայ բնակչություն չի եղել կամ չնչին բնակչություն է եղել։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։